Պարոն Չալաբյան ընդմիջում հայտարարվեց, բայց մինչ այս ելույթները դիտեցիք, լսեցիք, ի՞նչ տպավորություն ինչ կարող ենք ապրել։ Ես ընդամենը մի բան ձեզ ասեմ, տեսեք, քաղաքացիական պայմանագիրը հերթական անգամ այսպես ասած մեծ ուժերով ներկայացավ, տեսակ, և փորձեցին հերթական անգամ այդ նույն հին կոտրած ջութակը նվագել, որ այ Ստամբուլում, այ միասնական պետություն, այ Ալմաթայի դաշնակի եւ այլն, բան ես կարծում եմ, որ պարոն Մինասյանը, որ ներկայացրել էր հայտարարություն, ոչ թե մեր նախագիծ, այլ հարցությունը, շատ ճշգրիտ պատասխանեց, ասելով հետեւյալը. Մենք ունենք այսօր իրավիճակ, որում Արցախի ժողովուրդը արդեն 30 տարուց ավել ինքնորոշվել է, նրա նկատմամբ իրականացվել է բռնություն, մասսայական բռնի ուժի հարկադրանքով տեղահանվել այդ ժողովուրդը, և մենք որպես Հայաստանի Հանրապետություն պետք է ճիշտ ձև գտնենք, որպեսզի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքին կարողանանք պաշտպանել և ի վերջո ապահովենք մարդկանց վերադարձը իրենց հայրենիք արժանապատիվ և անվտանգ կյանքի պայմանով։ Եվ այս տարբերակն է, որ մեր նախագիծը հայակվեն բերել է ազգային ժողով, և եթե իշխող մեծամասնությունը կարող է առաջարկել ավելի արդյունավետ տարբերակ, մենք ուրախ կլինենք։ Ենթադրում եմ, որ դուք եք լսել, և ոչ մի տարբերակ իրանցից չեք լսել, չէ՞։ Իրանք ընդհակառակ ասում են, եկեք զիջումներ անենք, որպեսզի Ադրբեջանը մեր վրա չհարձակվի։ Ադրբեջանը հարձակվում է ոչ թե որտեղ մենք զիջում չենք անում, այլ որտեղ մենք զիջում ենք անում։ Այդ պետք է հասկանալ, որ Ադրբեջանը, տեսնելով, որ այստեղ կա անընդհատ զիջումների պատրաստ իշխանություն, ինքը անընդհատ հարձակվում է, որպեսզի զիջումներ ստանա։ Հենց ինքը տեսնի ամուր, պինդ, դիմադրող իշխանություն, Հայաստանի այս վիճակը արմատապես կփոխվի, Ադրբեջանը ելևս չի համարձակվի որևէ ոտնձգություն անել ոչ միայն Հայաստանի, այլև ապագայում նաև Արցախի վրա։ Հենց դա է մեխը այն հակասության, որը մենք ունենք քաղաքացիական պայմանագրի հետ։ Հնարավոր չի զիջումներով երկիր պահել, հնարավոր չի։ Ի վերջո հիշեք, այս երկիրը երբևիցե ձևավորվել է, հանրապետությունը առաջացել, որտեղ մեր ժողովուրդը Սարդարաբատում, Բաշաբարանում և Ղարակիլիսայում կռվել է թուրքի դեմ։ Եթե մեր ժողովուրդը չկռվեր և զիջեր այն ժամանակ, չէր լինի ոչ մի Հայաստանի Հանրապետություն։ Պարոն Չալաբյան, այս ընթացքում Արցախի ազգային ժողովի պատգամավորների հետ կամ որևէ ներկայացուցիչի հետ հանդիպում ունեցել եք, քննարկել եք այս հանդիպումներ և քննարկումներ ունեցել ենք, բայց դրա մասին ես պայն որևէ դետալներ չեմ կարող ասել։ Տեսեք, իրանք իրենց դիրքորոշման հետ կապված շատ զգուշ են հիմա, շատ զգուշ են, միարժեք դիրքորոշումներ չեն արտահայտվում, և ես կարծում եմ դա պայմանավորված անհրաժեշտ, որ ունեն մի շարք անորոշություններ իրանք, հա, մասնապես դա կապված է Արցախի նախագահի հրամանագրի հետ և այդ հրամանագրի հետագա ընթացքի, դա կապված է նաև Արցախի ազգային ժողովը կկարողանա վերակազմավորվի, դա կախված է նրա այդ ազգային Արցախի իշխանության մարմինները կկարողանան գործել եւ այլն, հա, լուրջ խնդիրներ կա, եւ այդ ես իրանց զգուշավորությունը հասկանում եմ, բայց հուսով եմ, որ իրանք էլ դեկտեմբեր ամսվա ընթացքում հստակություն կմտցնեն։